որ կոնկրետին այսօր կինո լինի, oh my god, նույն հերկե ես հիվանդ եմ, բայց դե, հանա դե հիվանդ, հիվանդի, հերկե դի լավ չի, որ հիվանդ եմ, բայց դե, ժողորդ առանց ինձ ոս պտի վիդյո նայի, հե, ախր իրանքին վիդյոներով չեն կարախր, առանց դրա դա ձև չի, ոքե, բայց իշ կարելա նկարել, այս հիվանդ հալիս, մինիգիմ, չէ, մինիգիմ շուտ է եղել, կարելա նկարել, ոո, տեկ, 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 վիդյո, ծառի վրա տուն, ինչի չէ, ծառի վրա տուն, կառուցիր, թե կարող ես, հաստատ, իրանք է ստրիմին ընտրել էին, կարելա հենց դել, նկարել, ինչ ուրդ ես, մանեք գալիս է այսենց գազանավարի ոնց որ ասում, այս ես թույն տեղ է գտնում աղպես ջան ու գնում ենք մեր տուն սարքելը, մի բարով ժողորդ ես ընդհամենը արագ ասեմ, այսօր սարքել ենք շատ փոքր, շատ հարմարավետ մի հոգու համար պուճուր տուն Մայնքրաֆտում, եթե այսօրվա վիդեոն հավաքի 1000 լայք մի օրվա ընթացքում, դրա համար իշ մենք ներքև 100 լայք եք դնում ենք բաժանորդագրվենք ալիքին, կնկարեմ վիդեո կառուցիր թե կարող ես Մայնքրաֆտում տուն ծառի վրա, բայց մի այլ տիպի մեծ ու շքեղ, դեք դու ձեզ տեսնեմ, օքեյ, վսյո, այդքանը ես ուզում էի ժողովրդս ասեի, իսկ հիմա ոնց որ ասում արդեն կարանք անցնենք մեր տունը սարքելուն, նո, նախ մեր թուրը դնում ենք այստեղ և սկսում ենք, բաբշեմ, տարածք է գեղեցիկ գտնում, հավաքում եք փետ ու գնացինք աղպես ջան, նայք, երեք հատիկ այս փետը գտնում, որ սենց խաչ լինի, այսպես ասած, հա կրեստիկ ավել ճիշտ, ոտ, այս իսենց որ եղավ աղպես ջան, դնում եք ժողորդս 1, 2, 3, 4, այո, 4 հատ եք սենց սարք, 1 աղպես ջան, ու ժողորդս նաև դուք վերցնում եք ձեր հետ ելովի զաբոր, ում, եղևնի բան եք ճարդում շուրանում, ու ամեն տեղ, մի ռոպե, ամեն տեղ, հա, ամեն տեղ ժողովրդս դնում եք այսրանից, այս հետևը 2 հատիկ, այո, բայց բացի ստեղից, հա, կներեք, ստեղ 2 հատիկ բլոկ եք դնում ժողովրդս, ու աստիճան եք վերցնում, դու սովորական աստիճան, ու ռոտրանս Մայնքրաֆտում եք կլնի աստիճանի գույները փոխված լինի, արդյոք 1:19-ում տենց կլնի, թե չէ, հիշացնեմ, որ ես նկարում եմ Մայնքրաֆտում 1:19 վերսով գտնում, երեք էլ առաջի սերիան թույն մոնտաժով, թույն ամեն ինչով, անպայման մտեք նեք ժողովրդս, ոչմ անպայման գնեք, այո, ոտ, կարոչը, ոպշմ, հասկացակ չէ, խաչ հարեցիք, ստեղ 4 հատիկ շարեցիք, ստեղ 2 հատիկ, սաղ տեղերը զաբոր դրեցիք, ստեղ 2 հատիք դրեցիք, ստեղ 2 աստիճան, 2 հատիք է ստեղ, այս կան բան ընդհամենը, ոքեյ, այս սրանք անելուց հետո գալիս է հերթը ժողովրդս պոլ ու բլոկի, այս անկյունը ժողովրդը սկսում ենք 2 հատիք դնում ենք, 2 հատիք ստեղ, չո, հա, 2 հատիկ ստենք դնում, 2 հատիկ ստեղ, տեք, ստեղ այսենց դնում ենք, բայց այստեղ, այսենց յելովի բան եք դնում, նու, չոգեցիք, այսենց ցեք դնում, այս ինչա, լյուկ, լյուկ, ըհը, այս իսենց անելուց հետո, մոտավոր հասկացակ ինչ եղավ, հիմա անկյունները կպցնում ենք աղպես ջան, ըհը, այսենց թույն բան ստացված ժողովուրդս, անկյունները բացի հետևից, այսքան այստեղ դեմը, կողքերը դնում ենք սենց զաբորներ մի հատանոց, ստեղ ժողովուրդս լրը ուրիշ բան ենք անում, ստեղ այսենց փեդ ենք դնում ու փեդի վերևի մասով բան, այդ պոլու բլոք, որ սենց օդ էլնի, ճոգիչ տակը, օդի մեջ ինքը կայնած էլնի, թույն, օքեյ, այս իրանք անելուց հետո ժողովրդս վերցնեք ինչ-որ մի հատիկ բան, նո մկրատովետում քանդում եք, ինչ ուզում եք, նո ես վերցրեցի սովորական դուբի տերևներ, ու այսենց ժողովրդս, այսենց 2-2 հատանոցով սիրում եք, սիրուն, այո, շարում եք ձեր համար, աղբեր ջան, հա, նե, բլին, մի ռոպե, ստոպ, մի ռոպե, չոտը սխալ արեցի ես ինչ-որ մի բանը ժողովրդս, ինչ է սխալ արեցի, ա, նե, ես հետ, բացի հետևից, ճոգիկ, ոչմ, այսպես դնում եք ժողովրդս, թե սխալ արեցի, թե ճիշտ արեցի, նե, մի ռոպե, չէ ժողովրդս, սխ ճիշտ ենք սարքում, այսենց անկյունները դնում ենք, այո, ես մի պահ շփոթվեցի, այն էլ սխ չոտքյա, ու այսենց ժողովրդս վերևները մի մի հատիկով ավելացնում ենք, օքեյ, օքեյ, այսքան որ լինի 2 հատիկ ստեղ լիստվեի, այսքան տերևի շերտ, սենց ասաց, օքեյ, այս իսենց անելուց հետո ժողովրդս, ինչ ենք անում, անջատում ենք բանը, այսի, հատը միացնում ենք այսի, գիտեք, ամեն մեր սերիան պտի անձրև գայտի գիտեք, թույն, տաքս, այս ամեն ինչ ժողովրդս անելուց հետո, մենք դնում ենք աղպես ջան այսենց բան, նո, տերև, այս անկյունները, ոտ, այս ենց սիրուն դրեցինք ժողովուրդս, իսկ ստեղ դնում ենք լուկեր, մի հատը ստենք դնում, որ սենց բացվի, մի հատը ստենք դնում, ոտ, իսկ մյուսը ժողովրդս այսենց գեղեցիկ բարձաստում եք, ինչ-որ մի հատ բլոկով ուստեղ եք դնում, օքեյ, այսի ինչ եղավ, բացատրեմ, յանի թե պատուհան,
շատ հավես պատահանաչիստ է։ Okay, լավ, այս նրանք անելից հետո ժողովուրդս այսպես բարձանում եք ու բերում եք այս անկյունները, ախպես ջան, կպցնում ենք իրար։ Այստեղ իրանք այսպես եք անում, հիմա բարձրտեղից ցույց տամ ոնց եք անում։ Դու եք մի հատ բլոկ, օբ ջարդեցիք։ Ճոգեք այսպես անկյուն որ դառնա։ Օբ դրեցիք, ջարդեցիք։ Հասկանալի էր, ինձ թվում է, հասկանալի էր, ու այսենց թույն, ընդհակց մի էր պես տղել սարքեմ, այսենց թույն բան ժողորդը ստացվեց ձեր մոտ կողքից, այս ամեն ինչ արեցինք, վերջացրեցինք ժողովրդս ու կարելի ասել, որ մեր ծառը պատրաստ է, հա, հիմա ժամանակն է, նու, եթե իհարկե ունեք ես ռանցից, Եթե ունեք, կարակ դնեք, ես կայն որ շատ եմ սիրում որելնի, ես կդնեմ, որտև եսի հետո սս կողվումը ներքի վեշում, ոչ թույն է, այլ ջոգիր էլ եմ, սս ռանդոմ տեղը ժողովրդս կարակ դնեք, կակ բիդե, այսս կարակ դնեք, այսս դեվ այստեղ իրանք կարանք դնեք ժողովրդս, ստեղ իրանք, ստեղ ու ստեղ, վսյո, այսս հերիքա, լավ, մի հատիկ էստեղ կարելա դնեք, դավ այստեղ էլ դնեք, եսի մի շի, բայց եթե ունեք, Թույնա, ոկե, ես դրանք ժողորդը սաղ հակում ենք ու վերցնում ենք մեր ես մյուս բլոքները, որոնք մեզ պետք ագալուք, ստացի կարակ տենակ ինչ էրա պետք ալու, որ մի անգամի ծաղ պատրաստ եք, ոկե, բարձան մենք այսնց սիրուն մեր տուն, հոպա, այս այսնց թույնանում ենք, ահեն, այստեղ տենում ենք ժողորդս մեր ֆաներիկը, որ լույս լինի, ստեմ մեր վիրս տաչոկը կարանք դնենք ու մի հատ էլ բան ասեմ, սորի, զորվա վիդյոմ, նու իարկե վիդյոյի դեմից ասեցի, որ մի քիչ հիվանդեմ, այվ ես լեմ հիվանդանում, այս, դրա համար վիդյոյի դեմը կաղո մի քիչ դու դիսյուդի, բայց ես մա թույն կլնի, ոկե, վոբշում, Վերստակը դրեցիք, այստեղ գեղեցիկ օրենք սարքում ենք մեր կրավատիկը, և ստեղ դնում ենք ժողովուրդս սունդուչոք, ոտ, ու ստեղ էլ սենց բան ենք դնում, ու այս ամեն ինչի արանք, տակ բրտան չկի ես մի ոպես սխալ էիս, ա, նյե, վսո սախջիշտ էիս, արդքի մենակ ստեղ ավելոր թեր դրվե, ոգիսուն դայմ ասում չվոտ, ինձ էվի տարնակ այն, ինչ հաղորդ ոգոս եմ վեր, դյակս, ոկե, այստեղ ժողորդը չեք պատկի ասնի, բայց պտի նայվում, ինստումա, բոմբ այս ծիկա ժողովորդս, վապշը կայվոտ, կարսեք ստեղ աղպեջան, ձեր վեջերը դնմեք, ստեղ տելիք եք ժարիտանում ես ձեր վերստակ, ես էլ ձեզ կնելու տեղ, ես էլ ձեզի լույս, իսկ իմա կել է կողգից միատ լորդ եմ ասում շատ հավեսը նա իստ է, որ կոնքրետին ասոր կինո ուլնի, ու մայ կատ, իսից սիրունա, կլիք մի հատակ իշո ուրդս գիշեր անենք, թայմ, աղպեջ, ո, սորի, տակս թայմ, սետ, նայտ, աղպեջ ջան, գազանություն, Արեսի չարը չեմ հավատում, այո, դու զեսնյակ, նու ժողորդս կստացի կարանք մի հատիկ էլ, եթե նու սյոնցից շատ ունեք, դնենք ստեղ որտև շատ հավես կստացվի, ու այս սկանով ժողորդս մեր ծառի վրայի տունը պատրաստա, հիշ աստում եմ, նու դու գիտեք ուղարկում եք իմ թույնը, թե թույն չի, ոկե, թե ինչ ձեր ձեր դարգսակ ապերը, մերսի դիտպն համա ժողորդս բաշոն որշտագրիվեք ալիքին, դրեք ձեր լայքի, իշոսում եմ 1000 լայք ու ձարգվենք ծառի վրայի մի հատ մեծ ահավոր մեծ տուն, ով, ստացում եչ լիան անել, իջավ ներքև, սյո, մերսի դիտպն համա ժողորդս, բուականեք